ձեզ մեկ հարց, ձեզ մի քանի հարց էլի խնդրեմ, բայց հետ գաք ինձ չեն թողնելու առաջանամ։ Ես շատ շտապում եմ կնել։ 2 րոպե ընդամենը։ Դուք քանի որ կրթության ընդամենը 2 րոպե որ չէ, բայց այս պայմաններում տկեղ է, այո, խնդրեմ ընդամենը 2 րոպե ձեզանից կխլեմ։ Քանի որ մի փոքր էս մտքակ այդ մտքը դուք ինչպես եք վերաբերվում 18-ամյա դպրոցականին կալանավորելու գործընթացը, ով ունի նաև առողջական խնդիրներ 18-ամյան իզուր եք շեշտում, կա օրենք, կապ չունի։ Ասեմ դպրոցական չեմ ասում օրինական կապ չունի, հասկացա մի շահարկեք դպրոցական, ուսանող, կենսաթոշակ առու եւ այլն։ Օրենք է գործում, պետք է մնալ օրինական դաշտում։ Օրենքում տարիք չի նշվում կամ նշվում է այն դեպքերի համար, որ դեպքերի համար պիտի նշվի։ Եթե դուք օրենք եք ուզում, օրենքից խոսեք, եկեք տարիքը դրոշակ չդարձնենք, էլի։ Բայց ես դատավոր չեմ, ես չեմ կարող որակավորումներ տալ։ Ուրիշ հարց ունեք կրթության հետ։ Դեք հենց կրթության վերաբերյալ, քանի որ հենց առաջադիմությամբ փաստաբանական կողմը ծնողները դիմել են նաև գործընթացը այդ ամենը մասնագետները նախարարին ասելով, որ հարգելիս ինձ տվեք այն հարցը, որի համար ես պատասխանատու եմ։ Ես որ դատավոր եմ, ոչ քննիչ եմ, ոչ իրավաբան եմ, որպեսզի կարողանամ ձեր կներեք մանիպուլյատիվ հազար ներողություն, մանիպուլյատիվ, որտեղ դուք 18 տարեկան եք, եթե 28 լիներ կարելի է, եթե 38 լիներ կարելի է, եթե դուք արարքն եք ասում, 18 եք դրոշակ դարձրել։ Ինչն է դրոշակ, եթե տվյալ անձնավորությունը 18-ամյա է, լիներ 17-ամյա, կասենք 17, լիներ 52 տարեկան, կասենք 52։ Այնպես եք ասում, որ 18-ամյան բանա անձեռն մխելի։ Ոչ, որևէ մեկը անձեռն մխելի չէ, բացի այդ կարգավիճակն ունեցող իրավական դաշտից խոսենք, կներեք դուք իրավական դաշտում որն է, դե հիմա ես պատասխանեցի ձեր իր հասակակից տղաները եւ աշակերտները մեկ ամսից վերջին զանգ են օրինակ տոնել։ Նույն կներեք, նույն բանն եք ասում, տարբեր փաթեթավորմամբ, այլ հարց ունեք։ Չէ։